Վարիոր, դուք դիտում եք ՄՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Այսօր Վրաստանի խորհրդարանը կսկսի քննարկել ընտանեկան արժեքների և անչափահասների պաշտպանության մասին օրինագիծը։ Փաթեթն առաջին ընթերցվում կքննարկվի համատեղ հանձնաժողովների նիստում։ Այսօր նաև ավելի ուշ իրավական հարցերի հանձնաժողովը կքննարկի նույն փաստաթղթի սահմանադրական փոփոխությունների հետ կապված օրինագծերը, ապա օնիստրական փաթեթը։ Փաստաթղթի համաձայն ամուսնությունը միայն տեղամարդու և կնոջ միասնությունն է, և այլ ընտրանքներ չեն թույլատրվում։ Սրափոխության վիրահատությունն արգելված է, որդեգրման հարցում կկատարվեն փոփոխություններ, կրթության ոլորտում էլ քարոշչությունն կարգելվի։ Օրենքն ընդհանուր առմամբ վերաբերում է 8 հարցի, որոնք նախատեսվում է կարգավորել 19 օրենքների փոփոխություններով։ Ընդդիմությունը չի պատրաստվում մասնակցել քննարկմանը և նշում է, որ իշխանությունը փորձում է իրական խնդիրները կոծկել հանրությունից, իշխող թիմն էլ խոսում է օրնագծի անհրաժեշտության մասին։ Իրավական հարցերի հանձնաժողովի նիստում ընդանում է Գերագույն դատարանի դատավորի թեկնածուների լսումները։ Պատգամավորներն իրենց հարցերը կուղեն 3 թեկնածուներին՝ Գիզո Ուբիլայվային, Բադրի Շոնյան և Գոչա Ջեյրանիշվիլին։ Հանձնաժողովի նախագահ Անրի Օխանաշվին նշում է, որ թեկնածուների հետ հարցազրույցի ժամանակ գլխավոր չափանորոշիչները լինելու են ազնվությունն ու կոմպետենտությունը, իսկ գործընթացը հնարավորին սթափանցի կլինի հանրության համար և կհերարցակվի ուղիղ եթերով։ Իգիտություն Գերագույն դատարանում կա 3 թափուրտ արտեղ։ Գիրչի կուսակցությունը թեկնածուների հետ հարցազրույցների գործընթացը որակում է ֆարս և չի նախատեսում մասնակցել դրան։ Վրաստանում շարունակում են ակտիվորեն քննարկել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հայտարարությունը վիզային սահմանափակումների վերաբերյալ։ 3 դեսպանը խոսել է պատժամիջոցների մասին և պարզաբանել, որ պետքատուղարության որոշումն անհրաժեշտ գործիք է Վրաստանի կառավարության գործողությունները փոխելու համար։ Ռոբին Դանիգանն ընդգծել է, որ ընդունված օրենքը, ինչպես նաև ապատայեկատվական ռետորաբանությունը և արևմուտքին թշնամի հայտարարելը չափազանց անհանգստացնող են։ Ընդդիմությունը հայտարարությունը համարում է տրամաբանական։ Նրանց Դա որոշ չափով նախազգուշացում է Վրաստանի իշխանություններին ევրոինտեգրման ճանապարհը խոչընդոտելու առնչությամբ։ Իսկ իշխող թիմում խոսում են երկակի չափանիշների մասին և ընդգծում, որ ռազմավարական գործընկերոջ նման հռետորաբանությունը վիրավորական է։ Հիմնական ջրային ցանցի վերականգնման աշխատանքները կավարտվեն 6 օրից։ Կախված վնասի չափից աշխատանքներն իրականացվում են 24 ժամի առաջնումով։ Ներքին գործերի նախարարությունը հետաքննություն է սկսել Ծիծամորի գյուղի մոտակայքում գտնվող GVP-ին պատկանող մայրուղին հողովակաշարի վնասման պատճառով։ Դեպքի արդիվ հետաքննությունն ընդանում է քրեական օրենսգրքի 188-րդ և 306-րդ հոդվածներով, որը ենթադրում է անկուսության պարարկայի վնասում կամ ոչնչացում և ապօրինի գործողությամբ շրջակա միջավայրին էական վնասի պատճառում։ Տեղեկացնենք, որ Ծիծամորի գյուղի մոտ 4 օր առաջ վնասվել է խողովակաշարը, ինչի պատճառով մայրաքաղաքի մի մասը մնացել է առանց ջրի։ Ներկայումս որոշ բաժանորդների ջուրը մատակարարվում է հատուկ ժամանակացույցով։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը Վրաստանի ազգային սքրինինգ կենտրոնին նվիրել է գերժամանակակից շարժական ուլտրաձայնային հետազոտության սարքեր։ Սարքավորումների փոխանցման հետ մեկտեղ գործակալությունը ռադիոլոգների համար վերապատրաստում է անցկացրել ազգային սքրինինգ կենտրոնում։ Ըստ սքրինինգային կենտրոնի ղեկավարության, կենտրոնը մշտապես փորձում է թարմասել բժշկական սարքավորումների բազան, որպեսզի բարելավի բժշկական ծառայությունների մատուցումը։ Նշված սարքը կարևոր է քաղցկեղի սքրինինգին ծրագրում բնակչության մասնակցության մակարդակը բարձրացնելու համար, և բոլոր շարժական ստորաբաժանումները, որոնք գտնվում են սքրինինգի կենտրոնում, աշխատում են այդ նպատակով։ Նշված սարքը ևս բժշկական սարքավորումներով հագեցած մեքենայի Մամո Մոբիլի հետ միասին կիրառվում է Վրաստանի շրջաներում քաղցկեղի սքրինինգային հետազոտություններ անցկացնելու համար։ Հայջրեի կառավարության նախագահ գյուղատնտեսության նախարարի և Քոբուլետի քաղաքապետի հետ ծանոթացել է Գվարագյուղի Հապալասի այգու բերքահավաքի ընթացքին։ Հայջրեի գյուղատնտեսության նախարարության ցանիր ապագա նախագծի շրջանակներում 15 հեկտարի վրա տնկված այգում 80 մարդ է աշխատում։ Գյուղացին այս տարի ակնկալում է 40 տոննա հապալասի բերք։ Իգիտություն, Հայջրեում հապալաս աճեցվում է 140 հեկտար տարածքի վրա։ Եվ թարգման ավարտին Վրաստանի Լանչխութիի համայն կապետարանի քաղաքապետ Ալեքսանդր Սարիշվիլին այցելել է Ակետի գյուղի հապալասի պլանտացիա։ Այն ներկայացված է 5 հեկտարի վրա, իսկ ընթացիկ տարվա կանխատեսվող բերքը 3 տոննա է։ Ցանիր ապագա նախագծի շրջանակներում հապալասի պլանտացիայում աշխատում են տեղացիները։
Այժմ եմ առնա խատասել էինք այսքանը, կհանդիպենք ժամը 15:00-ին, շնորակալություն ուշադրության համար, առայժմ։